Համաշխարհային հայկական կոնգրեսը եւ Ռուսաստանի հայերի միությունը կազմակերպել են այս համաժողովը նպատակ ունենալով մեկնարկ տալ հանրային հասարակական լայն քննարկումների, որտեղ լսելի կլինեն ամենատարբեր դարձիկներ ու դիրքորոշումներ, որտեղ իրենց հիմնավորումներով հանդես կգան գործակետներ, մասնակետներ։ Տնտեսական հնարավորություններ, առաջին, ԵՏՄ տնտեսական հարաբերությունների նոր կանոնները կբերեն Հայաստանում արտադրության ընդլայնման եւ արդյականացման։ Երկրորդ, ձևավորվի ընդհանուր շուկա այն տնտեսական գոտի, որտեղ զրոյացված կլինեն մաքսային վճարներ։ Երրորդ, էներգակիրներն, այդ թվում վառելիքը, կներկրվի հատուկ շուկայականի ցածր գներով, ինչը կարելի համարել լրացուցիչ ֆինանսական օգնություն հանրապետության։ Չորրորդ, Եվրասիական զարգացման բանկի փորձագետները հաշվարկել են, որ ԵՏՄ-ին անդամակցելով Հայաստանը միայն գազի ցածր գնի $170 և մաքսավճարի զրոյացման պայմաններում տարեկան կտնտեսի $140 միլիոն, իսկ համախառն ներքին արտադրանքի ցուցանիշը կավելանա մինչև 4.5%։ Հինգերորդ, սոցիալ տնտեսական նոր քաղաքականությունը կնպաստի ներքին արտադրողի պաշտպանության ավելացմանը, կխթանի տեղական արտադրությունը Հայաստանում, ինչը կբերի նոր աշխատատեղերի ավելացմանը և արտագաղթի կրճատմանը։ 6. Ընդհանրությունը կմեծացնի այլ երկրներից Հայաստան ուղղող ներդրումների ծավալը, մասնավորապես կխթանվեն արդյունաբերության, էներգետիկայի և գյուղատնտեսության բնագավառներում Ռուսաստանի և Բելարուսի հետ համատեղ իրագործվող ներդրումային ծրագրերը։ Մոտ 1300 ռուսական ընկերություններ աշխատում են Հայաստանում և արդեն $3 միլիարդ ներդրումներ են կատարել, ինչը ընդհանուր արտաքին ներդրումների կեսն է կազմում։ Նոր տնտեսական արտոնյալ պայմաններում ԵՏՄ երկրների ներդրումների չափը մի քանի անգամ կավելանա։ 8. Ռուսական երկաթուղի ՓՊ-ը մտադրություն ունի հայկական երկաթգծի արդյականացման գործում ներդնել $500 միլիոն։ Ռոսատոմ ընկերությունը նոր հայ փորձագետների հետ համատեղ ծրագիր կիրագործի հայկական ատոմային էլեկտրակայանի շահագործման ժամկետը 10 տարով երկարաձգելու վերաբերյալ։ 9. Անգամ շրջափակման պայմաններում ճիշտ օգտագործելով տրանսպորտային տրանզիտ ուղիները 2013 թվականին Հայաստանի և Ռուսաստանի միջև ապրանքաշրջանառությունը ավելացել է 23%-ով։ 10. Հայաստանի անվտանգության և պաշտպանվածության մակարդակը էլ ավելի կբարձրանա, հաշվի առնելով Ռուսաստանի հետ տնտեսական ինտեգրման նոր հնարավորությունները։ 11. Չնայած Հայաստանը 2003 թվականին առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ է, սակայն երկիրը դրանից մեծ օգուտ չի ստացել։ Այն ԱՊՀ երկրների մեջ աղքատների թվում է, իսկ համախառը ներքին արդյունքի ցուցանիշներով 133-րդն է աշխարհում։ 12. Հայաստանը նոր առևտրատնտեսական հարաբերություններ կստեղծի BRICS-ի երկրների՝ Բրազիլիա, Ռուսաստան, Հնդկաստան, Չինաստան և Հարավային Աֆրիկա և համագործակցության Շանհայյան կազմակերպության և ՇՈՍ երկրների։ Սրանք մենք ընդամենը թվարկեցինք ձեզ այն հնարավորությունները, ոչ թե իրողությունները, այլ հնարավորությունները, որը Հայաստանը կարող է ունենալ։ Հիմա մենք, երբ որ ուրեմն մտնում ենք այս պատկի մեջ, այսպես ասենք, հիմա նույն խնդիրները չեն լինելու արտանման և ներմուծման ժամանակ, քանի որ մենք չունենք ընդհանուր սահման այդ երկրների հետ, նույն արդյունքը չի լինելու, ասելու են մի գին, կրկնապատկվելու է գինը։ Հետո ևս մի հարց կարող է կապչում այս խնդրի հետ, նույն զենքը, որը վաճառվում է Ադրբեջանին, 2 օր առաջ նորից զենք վաճառվեց մեծ գումարներով։ Հիմա ով կարող է հավատալ, որ ուրեմն դրամով վաճառվող, կոնկրետ դրամով, դոլարով վաճառվող զենքը և այն զենքը, որը նվիրում են մեզ ռուսական կողմից մեր բարեկամները, կարող են ադեկվատ լինել։ Գիտեք, որ նախորդ տարիներին մեծացավ ներդրումները և գազիֆիկացվել է Հայաստանի Հանրապետությունը և շահույթի նորմալ երբ է ավելի բարձր, այսինքն իր մեջ ներառել են այլ ծախսերը,
Արդեն մի քանի տարի է ինձ դատարացվել է գազիֆիկացումը, կան առանձին փոքրիկ այս աշխատանքներ, բայց դա մեծ ծրագրից արդեն դուրս է։ Շահույթի նորմը պահպանվում է բավական բարձր։ Անցյալ տարի, երբ այդ խոսակցությունը առավել տեղացան, ձեր գոնարձարայի կողմից հարց բարձրացվեց, Հայրուս գազատի, իսկ հիմա արդեն Բլուրդ գազատ Հայաստան գերությանը ներկայացնելու հաշվետվություն։ Արդյոք արդարացված է հեն ծախսերը կամ այն շահույթը, որ ստացվում է, և արդյոք ինչքան շահույթ է ստացվում, կարծում ենք որպես հարկատուներ և բոլորս վճարում ենք գազի համար, իրավունքում ենք նման արդարացնելու։ Փոխարենը մենք մի քանի օր հետո, ինչպես հիշում եք, վերջին մասին տեղեկացան, որը պետական գանձարանից է գնում, սա սահմանափակ միջոցներից, բայց ոչ այն ընկերությունից, որը պատասխանատու ներգրման և բաշխման համար։ Ես կարծում եմ, որ տեղին է և ժամանակավետ չէ, թացը բացասնեն, որպեսի բոլորս իրազեկված լինենք։ Գնի մեջ ոչ մի ձևով մենք տապանցիկ ինֆորմացիա չստացանք, թե ինչպես է 189 դոլարը դարձվում 400 դոլար, դարեք դրա մասին խոսենք։ Ուրեմն, տեսեք, տնտեսական, եվրասիական, տնտեսական միությանը, ուրեմն միանալով բազմատիպ բաներ ասեց, առանգասպարիչ է, բայց մի բանի մասին չասես, սա նաև վերահսկողություն է։